Իհարկե շատ բարդ հարց եք տալիս, որտեվ մենք ականատես եկանք հետևյալ պատկերին, երբ արդարությունը զարգացում կուսակցության կառավարությունը, Էրդողանի կառավարությունը սկզբում գնաց որոշակի քայլերի, որոնց արդյունքում ստորագրվեցին հայ-թուրքական արձանագրությունները, բայց հետագայում ինքը հետ կանգնեց իր իսկ, այսպես ասած, մոտեցումներից. Ես չեմ կարող ենթադրել, չեմ կարող կանխագուշակել, թե ընտրություններից հետո կուսակցությունը կամ կառավարությունը արդարությունը զարգացում կուսակցության վճռական կլինի այս ճանապարհով շարունակելու, թե կպահպանի իր ներկայիս դրությունը. Ես նաև կարծում եմ, որ անհրաժեշտություն կա անդրադառնալ պարոն Շևչենկոյի արտահայտած այն մտքին, որ հավասարությունն է փորձեց դնել Հայաստանի և Թուրքիայի միջև, որ երկու պետություններ, որոնք ունեն վատ հարաբերություններ, իրար հետ պետք է գնան որոշակի կոմպրոմիսներ եւ այլն։ Ես կարծում եմ, այստեղ պետք է մենք առաջին հերթին հաշվի առնենք այն հանգամանքը, որ Թուրքիան մի պետություն է, ժամանակակից Թուրքիան, որը իրավաճորդն է հանդիսանում Օսմանյան կայսրության, որը իրականացրել է ցեղասպանություն, և ժամանակակից Թուրքիան որպես պետական քաղաքականություն մերժում է ցեղասպանությունը, չի ճանաչում։ Այս պայմաններում Հայաստանը իր գոյության առաջին օրվանից համաձայնվել է Թուրքիայի հետ և կոչ է անում Թուրքիային հաստատել հարաբերություններ առանց որևիցե նախապայմանների, և Թուրքիան ինքն է նախապայմաններ դնում Հայաստանի առջև։ Ես կարծում եմ, այս իրավիճակը, եթե մենք շատ հակիրճ վերլուծենք, ապա չի կարելի հավասարության նշան դնել Թուրքիայի և Հայաստանի միջև։ Երկե շատ կարևոր ճշտում էր, շնորհակալություն, որ դա նկատեցիք։ Ես ուզում եմ վերադառնալ Թուրքիայի ներքաղաքական կյանքին։ Հնարավոր սցենարներից, այնուամենայնիվ, որն է բխում Հայաստանի շահերից։ Ես կարծում եմ, որ եթե մենք հաշվի առնենք այն, որ մի կուսակցությունը երեք խոշոր կուսակցություններից, որ հիմա առկա են, չնայած չի կարելի բացառել, որ նաև կձևավորվի չորրորդ կուսակցությունը, որը փորձ կանի համախմբել ձախակողմյան ուժերին Թուրքիայում, որոնք գիտեմ, արգելքը բավական բարձր է, 10% իրատեսական է, որ այդ նոր կուսակցությունը կարողանա անցնել այդ արգելքը։ Նման փորձ մենք ունենք արդեն Թուրքիայում 90-ական թվականներին ձախակողմյան սոցիալ-դեմոկրատական ուղղվածության կուսակցությունը կոալիցիոն կառավարության անդամ էր։ Ձախերը կարծես հայկական հարցում ամենալիբերալն են եւ չեմ կարծում, ես ոչ մի տարբերություն, ճիշտ ասած, թուրքական կուսակցությունների ծրագրային փաստաթղթերում կապված հայերի հետ, հայկական հարցի հետ չեմ տեսնում։ Բայց մյուս կողմից, եթե մենք հաշվի առնենք, որ ասենք այդ երեք հիմնական քաղաքական ուժերն են Թուրքիայում, տեսեք, մեկը ազգայնական է, քեմալական ուժերն է ներկայացնում, քեմալական տոտալիտար պետությունն է ներկայացնում այդ տիպը պետականության, մյուսը պանթյուրքիստական է, երրորդը իսլամամետ է, բայց այդ երրորդի ժամանակ էր, որ մենք տեսանք, որ որոշակի շատ փոքր քայլեր իհարկե Թուրքիայից արվեցին, թուրքական կողմից արվեցին։ Ես կարծում եմ, որ և Հայաստանի հետ հարաբերությունների առումով, և Պոլսահայ համայնքի առումով արդարություն և զարգացում կուսակցությունը նույնիսկ իր այս շատ այսպես հեղեղուկ վիճակում, իրարամերժ քայլերի վիճակում ավելի բարենպաստ է, և պատահական չէ, որ Ստամբուլի հայերի մեծ մասը համագործակցում է այդ կուսակցության հետ։ Եվ հավանաբար, ինչպես և նախորդ ընտրություններում, նրանց մեծամասնությունը կողմնորոշվի հոգու իշխող կուսակցության։ Ես կարծում եմ, այո։ Շնորհակալություն։ Տեր հայր, մի հանգամանք, որը հավանաբար իհարկե նկատել եք, երեկ Ստամբուլում բացվեց և օծվեց նոր հայկական եկեղեցի, Շիշլի թաղամասում Ստամբուլի վերաբացվեց Սուրբ Հարություն եկեղեցին, որը վերանորոգվել է պետական ուրեմն ռեսուրսներով, 150,000 դոլար հատկացվել է կառավարական գումարներից։ Ինչպես բացատրենք, որն է նպատակը, ինչ են ցանով փորձում մեզ բացատրել։ Անշուշտ որոշակի փոփոխություն նկատվում է այդ առումով Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքության և իշխանությունների միջև հարաբերությունների առումով, որով որ որոշակի ուշադրություն սկսել է դարձվել։ Այսինքն, եթե տարիներ առաջ մենք չէինք կարող խոսել, օրինակ, Սուրբ Խաչում պատարագի անցկացման մասին, ապա այսօր դա իրականություն է, և
նույնը նաև հույն համայնքի նկատմամբ որոշակի առանջընթաց արձանագրվում է եւ դա չեն կարող չնկատել։ Եկեղեցու բացումը այդ եկեղեցին պատկանում էր Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությանը, ուղղակի անմխիթար վիճակում էր գտնվում, որտեղ եւ պետական աջակցություն ցուցաբերվեց Պոլսի պատրիարքության ենթակայության ներքո այսօր շուրջ 40 եկեղեցիներ են, որոնցից մեծ մասը ուղղակի Պոլսում են գտնվում, Ստամբուլում են գտնվում եւ մի քանիսն է որ սահմաններից դուրս, այլևս Կեսարիայում եւ այլն։ Եվ այդ առումով անշուշտ կարեւոր է պահպանությունը այդ ժառանգության եւ մենք էլ պիտի մշտապես նկատի ունենանք թե ինչպիսի պայմաններում է գործում Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությունը եւ Պոլսայի համայնքը, այսինքն կամա թե ակամա իրենց դժվարությունները, իրենց վիճակը, իրավունքների այդ սահմանափակումները որոշակի ազդեցություն գործում են եւ այդ առումով մայրաթորն էլ մշտապես ուշադրություն է դարձնում եւ թե իր հայտարարություններով եւ թե իր մոտեցումների մեջ միշտ հաշվի առնում նաեւ այն փոքրատիվ համայնքը, որը կարիք ունի, որը կարիք ունի այո խնամքի, ուշադրության, զորակցության։ Ամեն դեպքում նո հաճախ եք շփվում Պոլսահայերի հետ, հոգեվորականների հետ, որոնք ծառայում են Պոլսում։ Նրանց տրամադրությունը ինչպես է, ինչ եք կարծում այ ընտրություններում ինչպես կողնորոշվեն իրենք։ Վերապահ մնամ քաղաքական որակումներից եւ կանխատեսումներից, կարծում եմ, որ յուրաքանչյուր եկեղեցական ազատ է իր ընտրության մեջ, երբևէ որևէ երկրում եկեղեցին կոչ չի արել իր եկեղեցական դասին կամ իր հոտին հոգուտ այս կամ այն կուսակցության քվեարկել։ Յուրաքանչյուր այն ամենայնիվ ազատ է։ Փոսի պատրիարքը, այսինքն պաշտոնակատարը, ես հանդիպել եմ, զրուցել եմ վերջերս, չի թաքցնում, որ նա լիովին բավարարված է իշխանություններից եւ կողմնակից կլինի, որ կառավարությունը ձևավորվի նույն քաղաքական ուժը։ Ի տարբերություն ձեզ, նա թույլ է տալիս հրապարակային նման ելույթներ։ Այնուամենայնիվ, թերևս դա արտահայտությունն է այն համագործակցության, որը կարողացել է ձևավորել իր աշխատանքով հոգուտ հայ համայնքի եւ հայաստանյաց եկեղեցու։ Եվ դա պետք է նկատի ունենալ։ Շնորհակալ եմ։ Մենք չմոռանանք, որ Լոս Անջելոսի մեր տաղավարում մեր գործընկերն է, իմ գործընկերն է Հայկը, որը թեև արդեն մենակ է մնացել, քանի որ նրա հյուրը չափազանց զբաղված էր եւ մեզ հայտնի պատճառով հարկադրված էր մեզ լքել։